Լույս խմբակցություն համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, պարոն Գալջան, դուք ձեր ձևակերպումների մեջ բավականին կարծում եմ նրբանկատ գտնվեցիք եւ դրա համար ինձ մոտ առաջացավ հետեւյալ հարցը։ Բոլորիս հայտնի է, որ Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքը նախատեսում է կատարողականների դեպքում ավականու քվեարկություն, որը կարող է հանգեցնել քաղաքապետի անվստահությունը հայտնելու գործընթաց սկսելուն։ Ես ասում եմ, մենք այս պահը ֆիքսենք եւ ես ձեզ հարցնեմ հետեւյալը։ Այսպիսով ծախսային կատարողականները քաղաքապետարանի 2016 թվականից մինչև 20 թվականը եղել են հետեւյալը. 16 թվական 100%, 17 թվական 84%, 18 թվական, որի մի կեսից արդեն մենք ունենք նոր քաղաքային իշխանություն, 78%, 19 թվական 79%, 20 թվական 55%։ Սա մեր ծախսային կատարողականները այն պարագայում, որ եկամուտները նորմալ հավաքագրվել են եւ փաստացի աշխատանքները պատշաճ չեն իրականացվել։ Ձեր գնահատականներից ինձ անկեղծ ասած այդքան հասկանալի չէր։ Այս թվերը, որոնք ես հնչեցնում եմ, որոնք բնականաբար դուք շատ լավ գիտեք, բավարար էին արդյոք թե ոչ, եւ կարծում եք արդյոք, որ գոնե առաջիկա 2 տարիների ընթացքում այս թվերը շտկելի են, հնարավոր կլինի ինչ-որ բան փոխել։ Ընդունելի էին արդյոք այս թվերը ձեզ համար թե ոչ, եւ ինչ դիրքորոշում ունեք այսպիսի կատարողականների վերաբերյալ։ Շնորհակալություն։ Վերջի 3 տարիների բյուջեներին մենք կողմ ենք քվեարկել, հետեւաբար ընդունել ենք որպես օբյեկտիվ իրականություն, եւ բնականաբար մենք ենք ունեցել վերապահումներ եւ քննադատություններ բյուջեի կատարողականի վերաբերյալ, բայց կարծում եմ պետք է ազնիվ լինենք եւ ասենք, որ իշխող խմբակցության տեսակետից դա ճիշտ չէր լինի հնչեցնել ավականու նիստերին ու եթերում, եւ դա արվել է փակ քննարկումների ժամանակ, իսկ հրապարակային նիստերի ժամանակ այո կողմ ենք քվեարկել, որովհետեւ անհրաժեշտություն ենք համարել գործադիրին աջակցություն ցուցաբերել եւ հնարավորություն տալ շտկել թերությունները, եւ 2020 թվականի մասով ինքներդ գիտեք ինչպեսի տարի է եղել, եւ դրա համար ցուցանիշները եղել է բավականին ցածր, իսկ ապագայում իհարկե շտկելու տեղ կա, եւ ես վստահ եմ, որ մենք ավելի լավ արդյունքներ կարող ենք գրանցել։ Շնորհակալություն, բայց ես այդպես էլ չհասկացա, սրանք ձեզ համար բավարար ցուցանիշներ էին, թե բավարար ցուցանիշներ չեն։ Բյուջեի մասին չի խոսքը, խոսքը կատարողականների իրականացված ծախսերի արդյունավետության։ Ունեք էստեղ վերապահում, որ հրապարակային չեք ասել, ես հիմա դա չեմ վիճարկում, բայց ունեք այս թվերի հետ կապված վերապահումներ, որոնք հիմա ձեր որոշման հիմքերից մեկն էին։ Այո, ունենք, եւ դա որոշման բազմաթիվ հիմքերից մեկն է։ Շնորհակալություն, եւ